Սիրիկին Զահրաբյան Վարգաբաչի Հայաստան խմբակցությունը դեմ քվեարկեց քրեական մշակույթին վերաբերող օրինագծին, որոշ քաղաքացիներ տեսակետ են հայտնում, որ թերևս խմբակցությունում կան անձինք, ովքեր հարում են այդ մշակույթին, այդ իսկ պատճառով իրենք բացարձակապես դեմ են, դուք ինչ կարող եք ասել։ Ես համաձայն չեմ այդ գնահատականի հետ, մեր պատգամավորները հստակ ներկայացրել են իրենց դիրքորոշումը եւ Լուսավոր Հայաստանը եւս ձեռնպահ քվեարկեց եւ հիմնավորումը հետեւյալներ, եթե կա ռիսկ, որ այս օրենքի ընդունումից հետո գոնե մեկ ամեղ մարդ կարող է այսպես կեղծ մեղադրանքով դատապարտվել, մենք չենք կարող լինել կողմ եւ մեր դիրքորոշումը նույնպես այդպիսին է։ Այո, եթե կա հանցակազմ, եթե մարդը կատարել է հանցագործություն, նա պիտի դատապարտվի, բայց ենթադրյալ կասկածները չի պիտի դառնան քրեական պատիժ։ Սա էր եղել մեր դիրքորոշումը։ Ես կարծում եմ, դա պիտի գնահատի իմ քայլը, որ իրենց թեկնածուն հրաժարական է տալիս, եւ որևէ մեկը ինձ չի կարող հակառակում համոզել, որ հրաժարականի պատճառները այլ են։ Ես գրեթե վստահ եմ, որ հրաժարականի պատճառը այն է, որ ինքը չի ընտրվել հանձնաժողովի նախագահ, այստեղ մենք գնահատելու ոչինչ չունենք, այստեղ մենք ընդհանրապես արձանագրում ենք փաստը։ Տեղի ունեցածը պիտի գնահատի իմ քայլը։ Լիգին Զորապյան, ՀՀՏ-ի երիտասարդ թևը, երիտասարդական թևը դիմել էր ցս, որպեսզի անվստահություն հայտնեիք նախարար Արայիկ Հարությունյան։ Քննարկում եղել է ԲՀԿ-ում ինչ որոշում։ Այս պահին քննարկում չի եղել, որովհետև ես որքան տեղյակ եմ, ուսանողները դադարեցրել են նստացույցը եւ պատրաստվում են քննարկումների Արայիկ Հարությունյանի հետ, երբ որ իրենք իրենց քննարկումները կավարտեն, քննարկումների արդյունքները մենք կտեսնենք, այդ ժամանակ միգուցե քննարկենք։ Այս պահին չի քննարկվել, բայց որ Արայիկ Հարությունյանի գործունեության մեջ մեզ համար բազմաթիվ մտահոգիչ կետեր կան, դա փաստ է։ Լիգին Զորաբյան, կառավարությունը հավանություն է տվել սահմանադրական դատարանի դատավոր անդամներին բաղաժամ կենսաթոշակի ուղարկելու նախագծին։ Նախագիծը պատրաստվում է քննարկվել նաև ազգային ժողովում, ձեր դիրքորոշումը։ Նախագիծը դեռևս մենք չենք քննարկել, ես իմ անձնական դիրքորոշումը կարող եմ հայտնել, ես կարծում եմ, սա բացարձակ անընդունելի նախագիծ է, սա նշանակում է, որ ըստ էության հարկատուների հաշվին կաշարք է առաջարկվում մարդկանց իրենց պաշտոնները թողնելու համար, նրանք ովքեր կհամաձայնվեն այս նախագծի արդյունքում լքեն իրենց պաշտոնները, պիտի շատ լավ մտածեն, որ ցանկացած հաջորդ իշխանության ժամանակ իրենք ոչ միայն վերադարձնելու են այն գումարները, որոնց դիմաց իրենք չեն աշխատել, այլ նաև ամենայն հավանականությամբ ենթարկվելու են քրեական պատասխանատվության։ Կառավարությունը եւ իշխանական պատգամավորները նշում են, որ սա միջազգային պրակտիկայի եւս ընդունված նորմ է եւ որևէ խնդրահարույց կետ իր մեջ չի պարունակում, առավել եւս կաշառ Ես նման միջազգային պրակտիկա ինձ հայտնի չէ, ես էստեղ տեսնում եմ խնդիր, քանի որ իրավական ճանապարհով չենք կարողանում այս խնդիրը լուծել, փորձում են ահա այսպիսի ճանապարհով խնդիրը լուծել։ Ես մի բան գիտեմ եւ դա աքսիոմա է, որ մարդը պիտի վարձատրվի իր կատարած աշխատանքի համար, այն էլ Հայաստանի Հանրապետության հարկատուների հաշվին։ Այստեղին Զահրաբյան, արդյոք մտահոգիչ չէ ձեզ համար որպես քաղաքացի եւ օրենսդիր, որ ԱԱՀ-ի ղեկավարը հայտարարում է, թե երկրին սպառնացող վտանգներ կան, Սորոսի գրասենյակը վտանգ է ներկայացնում, կուսակցություններ կան, դրսից են ֆինանսավորվում։ Ես կարծում եմ հայտարարություններ, երբ որ արվում են, այդ հայտարարությունները պիտի բացվեն եւ պիտի ներկայացվեն կոնկրետ փաստեր։ Ես չեմ կարող ճանենալով իմ ձեռքի տակ կոնկրետ փաստեր ասել մտահոգիչ է թե ոչ, երբ որ պարոն Վանեցյանը կներկայացնի կոնկրետ առարկայական փաստեր, այդ ժամանակ ես կասեմ այո կամ ոչ։ Տիկին Զարաբյան, եւ մեկ հարց մարդու իրավունքների պաշտպանության անձնաժողովի նախագահ որպես խնդրեմ պատասխանեք, տեղի ունեցել երեք չի առաջի օրը մեղավորը բռնարանը խորագրով հանրային իրազեկման ակցիա ընդդեմ կանանց նկատման բռնության կոալիցիանը իրականացրել եւ հայտարարեցին Զարուհի Հովանեսյանը իրավապաշտպան, որ քաղաքապետարանից այսպես խոչընդոտելու փորձ է եղել, մասնավորապես ասել են, որ չեն ցանկանում նման ակցիա տեղի ունենա, քանի որ այնտեղ բռնաբարություն բառը կա այդ պաստառների մեջ,
ինչպես նաև ատրիբուտիկա է ցուցադրվում, որոնք կարող են այսպես ի վերջո հասարակության ինչ-որ շերտերի դուր չգալ եւ այլն։ Դուք ինչ կարող եք։ Գիտեք, ես անկեղծ ասած գիտեմ, որ բնականաբար կարծում եմ շատ կարևոր արշավ է գնում, կանանց դեմ բռնության կանխարգելման 16-օրյա արշավ է գնում։ Ես չգիտեմ ինչ պաստառներ են եղել, բայց վստահաբար շատ ավելի գրեհիկ չեն եղել, քան Հանրապետության մետրոյի տարածքում տեղի ունեցած այդ հակահիգենիկ պերֆորմանսը, եւ եթե քաղաքապետարանը դրան թույլ տվություն տվել էր, ապա կանանց դեմ բռնության արշավին պաստառներով, որի նպատակը մեկն էր կանխարգելել կանանց հանդեպ բռնությունը, կարծում եմ, որ այստեղ քաղաքապետարանը այդպես շատ զգայուն նյարդեր չպիտի ունենար։ Տիգին Սոփապյան, 3 Թագուհի Ղազարյան ՄԿ-ի պատգամավոր նշել է, որ հնարավոր է Ստամբուլյան կոնվենցիան երբեք չգա Հայաստանի ժողովի օրակարգ։ Ըստ ձեզ հնարավոր է, որ այն ընդհանրապես չգա։ Ես չգիտեմ, անկեղծ ասած, ես չեմ կարող ասել, ես չգիտեմ Թագուհի ազգանունը, Թագուհի Ղազարյանին որտեղից նման տեղեկատվություն, ես եկեք Թագուհի Ղազարյանի հայտարարությունների վրա չհիմնվենք։ Ստամբուլյան կոնվենցիան, եթե գա, անցնելու է հստակ ընթացակարգեր, պիտի գնա կառավարություն, կառավարությունը պիտի ուղարկի սահմանադրական դատարան, սահմանադրական դատարանը պիտի որոշի, այն համապատասխանում է Հայաստանի սահմանադրությանը, թե ոչ, եւ դրանից հետո միայն այն կարող է գալ ազգային ժողով կամ չգալ։ Ուստի եկեք ես հենվեմ փաստերի վրա, ոչ թե առանձին վերծրած պատգամավորի ենթադրությունների։ Thank you.